կարմիր ժապավեն է կտրվեց Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում, բայց այնինչ այստեղ տեղավորված է տարածաշրջանային նշանակություն ունի։ Գերանզանցության կենտրոնը, որտեղ տասնյակ ուսանողներ ու երիտասարդ գիտնականներ հնարավորություն կունենան զարգացնել իրենց մասնագիտական հմտությունները, ծանոթանալ էներգետիկայի ու ավտոմատացման ոլորտում ժամանակակից տեխնոլոգիաներին։ Աշխարհահռչակ ֆրանսիական Schneider Electric Տաշիր ընկերությունների և Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի համագործակցության շնորհիվ ուսանողներն այստեղ մասնագիտական կարողությունները կզարգացնեն, լավագույն 55-ին էլ գերազանց առաջադիմության կրթաթոշակը կհատկացվի։ Այս կարմիր ժապավենի կտրվելուն էլ հավանաբար ամենաշատը սպասում են Արաբկիր վարչական շրջանի բնակիչները։ Առևտուր անելու համար այսուհետ քաղաքի մի ծայրից մյուսը գնալու փոխարեն գուցե և գան Ռիո առևտրի և ժամանցի կենտրոն։ Տաշիր ընկերությունների խմբի այս նախաձեռնությամբ էլ Երևանյան հասցե ունի ռուսաստանյան խոշորագույն Ռիո առևտրի և ժամանցային կենտրոնների ցանցը։ Պատասխանատուների հավաստմամբ այս կենտրոնի բացումով 500 նոր աշխատատեղ էլ կստեղծվի։ Նախագահը մասնակցեց նաև Տաշիր ընկերությունների խմբի ներդրումային ծրագրի ներկայացմանը։ Այս նախաձեռնությամբ էլ Տաշիրը Հայաստանի ներդրողների ակումբի և միջազգային ֆինանսական ինստիտուտների հետ համատեղ պատրաստում է առաջիկա տարիների ընթացքում մոտ 1 միլիարդ դոլարի ներդրում կատարել Հայաստանի էներգետիկայի ոլորտում։ Սոնա Հակոբյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն Այսօր։